18 տարեկանից աշխատել եմ, աշխատել եմ որպես իմ տունը պահեմ, քանի որ իմ ծնողը միայնակ ենց մեծացել, միայն մայրիկ ունեմ, ես աշխատեմ երեք տեղ, երեք բնակավարներում, դա ջրմուղներ, շինարարությունը և սուպերմարկետում բանվոր։ Զորացրվել եմ բանակ 21-20 թվականի հունվարի 8-ին, ծառայել եմ 9 ամիս և սկսվել է չարապացիկ պատերազմը։ Աստիճան տաքությամբ 2.5 կիլոմետր պետք է մարս պրացոկանեի, չեմ կարողացել, ես ճանապարհին հիասթափել եմ ամեն ինչ, նստել եմ քարին ու զենքը վերցրել եմ, ասեմ ես չեմ գալի, ավելի լավ մեռնեմ, բայց այլ չեմ կարողանում։ Ինձ այդ պահին եկել է օգնության մեր ISV-ի ջոկատի տղերքից մեկը, սակրավորան ջոկատը, մինները, որ ականատում են, եկել է, ինձ գրկել է, իր վրա քաշը տվել մի ամբողջ սար, սարից բարձրացել ենք մոստի վրա, ու մոստի վրա այդ պարկասը եկետին, եկել է կամվորական ջոկատները, որպես ինձ օգնեն, ինձ են իրեն քարին, բայց ես երկարություն դիմացել, վերկացել եմ և առաջուն գնացել, մոտ 2 մետր գնալուց հետո ուշքաթափություն եղել մոտած, դա 39-ը նորմալ էր։ Ուշքաթափությունից հետո նույն տղան հետ եկել մոտած, տեսել որ ուշքը գնացել է, թափ է տվել, աչքերս բացել եմ, ասել է ուր զենքը ու կասկած, նայել եմ, տեսել եմ չկա, հետո բացվել է որ կամվորն հետ եկել են, իմացել ծովել են, վրիցանը տարել են, միայն բրոնի ժիլետով 2.5 կիլոմետր քայլել եմ, հասել եմ հոսպիտալ, ճանապարհին մոտ մի 300 մետր ինձ Երևանի լրագրողի իր օգնականի հետ, ոնց որ տեսան, ասեցին նստի մեքենան, գնացին, ճանապարհին բռնեցին ինձ, գեներալ մայոր Դավիդովը, ամբողջովին պետք է շեշտվի, ու ասեց, որ ես փախնում եմ, չնայած ես արդեն ծանրվել եմ եղել վիճակս, ուզում էի հասնել հոսպիտալ, խնդրեց իրան, որ ինձ կամ ուղարկի կրվիտաս, կամ տար հոսպիտալ, ես չեմ փախնում։ Ու այդպես ինձ տան հոսպիտալ, 2 օր ընդեղ մնացի ու փախ այնտեղից, փախը գնացել զորքիս մոտ։ Ես ական հետ այն մարկոց եմ 120 մմ-անոց, կրվից ժամանակ մոտ 4 օր ճապրել եմ եղել, 4 օրվա ընթացքում գեներալ մայոր Ձալուն է եկել, և ասել է, որ դուք պաշտպանության բանակ և պաշտպանության նախարարության լավագույն մարտկոցն եք, ու դուք չպետք ամնակ ստեղ, եթե ստանելում, անցա տեղափոխելու, այնպես ասեց, որ ես գրեթե բոլոր տեղերում կրվեցի, մինչև վիրավորվել է, բացի մատաղեսից ու երկներից, և աչիկ կետը, որտեղ ես եղա, դա մարտակերտն էր, մենք 29 հոգնած խմբով նստեցինք Ուրալի մեջ, և մեզ պետք է տեղափոխել նույն մարտակերտի Կերտյուղը, ես ճիշտ եմ հիշում, միջողություն վնասված է, նկարային չունեմ պատկերացում ընդհանրապես, ու այնպես ստացվեց, որ ճանապարհին Բայրաքթարը մեր վերևում էր, մենք չգիտենք, չենք հասկանում, որ հենց մեր գլխավերում է, գիտենք, որ ուղղակի մոտ կա, ու այնպես ստացվեց, որ Բայրաքթարը իջավ ուղիղ մեր Ուրալի վրա, 29 հոգուց 27-ը զոհվեցին, ես ու մի հոգի ծանր վիրավոր, մնացինք ողջ, բայց այնպես ասեց, որ իմը ինձ համարում են դիակ, ես համարում եմ, ինձ համարում են մահացած ընկերս եկել մեքենայի մոտ գացել իմ քաղաքից, Միշան Ապետիսյան, իմ փրկիչը, ես այսպես եմ ասում, ինքին պուլսն է ծերծով, չի ավատացել, որ ես մահացած եմ, ճանաչ իմ վիրավորումները շատ խորն են, ու ձերը այսքան բարակել էր։ Ու ինքը պուլսը ծեցել է որունեմ, բժշկնական չէ, ասել է բժշկ պուլս ունի, բժշկնը այլ ասել չեն տրապարկել, ինքը իմ ողջը, բայց մինչև ավտոն դնեք տանեք, կմահանա, ինքը ասել է չէ, ուրեմն ես եմ նրան տանելու, ինձ իր մեքենան տեղափոխել է Ստեփանակերտ, որտեղ փրկել են։ Այսինքն ես պատահականության ձևունքով ոչ մնացած մարդ եմ, կռիվ իմ համար այդ քնարավ ավարտվեց ու սկսեց 2-րդ կռիվը, ես սա կռիվում էլի համարում։ Կռվից հետո սկսեց եվս մի կռիվ, դա իմ կռիվների, որպես ես շարունակեմ ապրել, ընդլնում ես իրավիճակին, հասկանալ ոնց կարելի է շարունակել կյանքը, ու 6-որ կոմայում գտնվելուց հետո շատ ծանր վիճակով ես արթնացա,
մոտ 5 ամիս ես չէի ընդունում, որ ես ողջ եմ, չէի ընդունում հարազատներին ոչ մեկին։ Ես մտածում եմ ես իլքի։ Ես գիտի ես ողվել եմ ու հիմա ես ամեն ինչը դրախտի ու ձյուղքին ման մի տեղը, քանի որ ոչ մեկ ես չգտան գիրական դրախտի ու ձյուղքին տեսք ունի։ Ինպես ասվեց, որ ես շատ անգամներ գիշերը քնելուց կարելի ասել հավատքից կորցրել էի ու դրա պատճառով մեղադրում է անցած ամեն ինչը, ասում 5 ամսվա ընթացքում ես թերապևտ զինվորություն վերականգնողական կենտրոն, որտեղի բարձրակարգ սպասարկման բարձրակարգողության շնորհիվ ես կարողացա վերադառնալ իմ կյանք, ընդունել, որ սա իրականություն է ու սկսել պայքարել արդեն իրավիճակի դեմ։ Այնպես ասես, որ ես ընթացքում ես 4 էտապ անցա, 4 փուլ, առաջին դահերքումն էր, որ սա կյանք չի, երկրորդը դա արդեն ընտելացա այս իրավիճակին ու ընդունեցի ես ամեն ինչը, երրորդը դա արդեն մի քիչ հոգեբանական ծանր խնդիրներով եկան կյանքի հայացողությունը, 4-ը ներկապային եմ ապրում, իցումս սա վերջինը, ամբողջովին գիծակից ու երջանի կյանք։ Ճամարին ծածված թողես ես երկրում, ես պետք է ստեղին չոր առաջատրանք կատարեմ, որպեսի այն մաս չպնի իրագործը։